Vladimir Putin-ը պատրաստ է բանակցություններ վարելու ուկրաինական ղեկավարության հետ, Ուկրաինայի չեզոք կարգավիճակի եւ այնտեղ սպառազինությունների տեղակայումից հրաժարվելու վերաբերյալ։ Այդ մասին հայտարարել է Կրեմլի մամուլի խոսնակ Դմիտրի Պեսկովը։ Նրա խոսքով Ուկրաինայի ապառազմականացման ռուսական գործողության ժամկետները կորոշի Պուտինը։ Դա կախված կլինի գործողության արդյունավետությունից եւ դրա նպատակահարմարությունից։ Պեսկովը պարզաբանել է, որ Ուկրաինայի ապառազմականացումը նշանակում է երկրի ռազմական ներուժի չեզոքացում։ Ռուսաստանի հայտարարած ռազմական հատուկ գործողությունը շարունակվում է, Ուկրաինայի որոշ բնակավայրեր անցել են ռուսական ուժերի վերահսկողության տակ։ Հաղորդվում է զինտեխնիկայի տեղաշարժի եւ ռազմական օբյեկտների թիրախային հարվածների մասին։ Առանձին շրջաններում Ռուսաստանի եւ Ուկրաինայի ուժերի միջև մարտեր են ծավալվում։ Մայրաքաղաք Կիև մուտքը փակ է, ելքը բաց, մի շարք բնակավայրերում լսվում են կրակահերթեր եւ պայթյուններ։ Բնակիչները զանգվածաբար լքում են իրենց տները, որոշները փորձում են անցնել հարևան երկրներ։ Վերջին ժամերի զարգացումներն ամփոփել է Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը։ Ըստ գերատեսչության ռուսական կողմի հարվածների արդյունքում ոչնչացվել է Ուկրաինայի ռազմական ենթակառուցվածքի 74 օբյեկտ, այդ թվում ռազմաօդային ուժերի 11 օդանավակայան, 3 հրամանատարական կետ, ռադիոլոկացիոն եւ հակաօդային պաշտպանության համակարգեր, 4 բայրակթարան օդաչու թռչող սարք։ Ուկրաինայի զինված ուժերը նույնպես հաղորդում են ռուսական կողմի կորուստների մասին։ Պաշտպանական գերատեսչության պաշտոնական ներկայացուցիչի խոսքով Սևծովյան շրջանում օգտագործել են բայրակթարաթսներ։ Նա հայտնել է նաեւ երկրի տարբեր շրջաններում ռուսական տանկերի, զրահափոխադրիչների եւ ուղղաթիռների խոցման մասին։ Մայրաքաղաք Կիևում եւ մի շարք քաղաքներում միացվել է օդային տագնապի ազդանշան, բնակիչներին հորդորում են տեղափոխվել ապաստարաններ։ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը առավոտյան հայտարարել էր Դոնբասում հատուկ ռազմական գործողություն սկսելու մասին։ Ռուսաստանցիներին ուղղված տեսաուղերձում Կրեմլի ղեկավարը նշել էր, որ հանգամանքներն իրենց ստիպում են վճռական եւ անհապաղ գործողությունների դիմել։ Պուտինը շեշտել է, Ուկրաինան օկուպացնելու նպատակ չկա։ Նա հավելել է, որ Դոնեցկի եւ Լուգանսկի ժողովրդական հանրապետությունների ղեկավարներն են դիմել Ռուսաստանին ռազմական օգնություն տրամադրելու խնդրանքով։ Դիանա Գասպարյան, Լուրեր։